հարցնել, քանի որ խոսում ենք Արտակինից, այս թեման փորձեմ ամփոփել։ Գիտեք, որ նախատեսված է Իրանի արտգործնախարարի տարածաշրջանային այցը, այդ թվում 27-ին պետք է Երևանում լինի։ Հայ-իրանական հարաբերությունները նույնպես այն խայտառակ էջերից են սրիկայի արտաքին քաղաքականության, որ նույնպես նպաստեցին այն հանգամանքին, որ Արցախա-իրանական 132 կիլոմետրանոց սահմանը որպես այդպիսին, որպես իրողություն վերանա, այստեղ նույնպես Նիկոլա Սարիկան մեղք ունի։ Ես դες ուրիշ բան բացահայտեմ։ Սեպտեմբեր ամսից Հայաստանի արտգործնախարարը, այն ժամանակ դեռ Զորա Մնացականյանը, իրանական կողմից խնդրում էին երկողմ այց։ Հայաստանի արտգործնախարարությունը ամիսներ շարունակ խնդրում էր Իրանին ընդունել արտգործնախարարին։ Պատկերացնում եք, խնդրում էր, այսինքն այնքան չկային իրան, որ ամիսներ շարունակ խնդրում էին, իսկ իրանցիները ունենալով իրանց սեփական օրակարգը եւ նեղվածությունը, հիշում եք, որը շատ բազմաշերտ էր, սկսած Իսրայելում բացված դեսպանատանից վերջացած իրենց ազգային գերոս Սոլեյմանի, այո, այո, Սոլեյմանի իսպանության նկատմամբ այս իշխանությունների շատ տհաճ, շատ վիրավորական արձագանքը ու բազմաթիվ այլ խնդիրներ նույնպես, Իրանը այց չէր տալիս Հայաստանի արտգործնախարարին, չէր տալիս, դա միջև պատերազմ էր, պատկերացրեք պատերազմը ինչ պայմաններում է սկսվել, եւ բացառապես բանակի շնորհքն է, մեր տղեկի շնորհքն է, որ մենք 44 օր դիմացել ենք, բացառապես Արցախի ու հայ ժողովրդի ու Սփյուռքի հավաքականը շնորհքն է, որ մենք այդքան դիմացել ենք, որովհետև ամեն ինչ արվում էր, ես նկարագրում եմ դիվանագիտական ճակատը, որ այս պատերազմը պատերազմով վերանա առնվազն մի հայկական պետականություն ամբողջությամբ, երկրորդն էլ այս չոքած վիճակում վերածվի աշխարհակաղակական կույրաղիքի քարտեզի վրա, ցավալի է, բայց փաստ, ոչ մեկ թող այլևս իրար չխափենք, խնդրում եմ, եթե այս իշխանությունները մի քիչ էլ մնացին, Հայաստանը ամբողջությամբ վերածվելու է նոր աշխարհակաղակական կույրաղիքի քարտեզի վրա, որը ոչ մեկին պետք չի լինելու, հատկապես եթե կոմունիկացիաների վերաբացման այդ երակողմ հայտարարությունը կյանքի կոչվեց սրանց օրոք, որոնք ունակ չեն պաշտպանելու մեր շահերը, սա եթե հակիրճ տենց արտաքին բլոկը բարձրացած ուզում եք ասել, երկրի թիվ 1 ժուլիկը մանիպուլատորը, գիտեք որ տևական ժամանակ եւ 2 տարի առաջ եւ 3 տարի առաջ եւ պատերազմի շեմի պատերազմից հետո էլ անգամ շահարկում են հարցը, որ դե նախկինները համենդեպս այնպես էր մատուցվում, որ նախկինները բանակցային process-ները ձախողել են, հա, բանակցային, չգիտեմ, այսպես ինչ-որ խնդիրներ են առաջ եկել, եւ դե այսպես ես հիմա ճիշտ ասած այն վիճակը, որ ինչ-որ բառեր եմ օգտագործում, տա հասնել ինչ-որ մասա, շատ շուտ վերցրեց եւ դա սկսեց շահարկել դա, որ նախկինում, բայց միջդեռ մենք ունենք առնվազն 20 տարի ծաղկող դրախտային Արցախ եւ ապահով Արցախ, բայց ձեր կողքը ասում են, դե դուք բանակցային, չգիտեմ, երեք եմ նայել, որտեվ էս համապատասխան ժուլիկի խոսքերը, հա, այդ ընթացքում հնչեցրած, որ իրենք ձախողել են բանակցային, իրենք տարել են, չգիտեմ, ինչ-որ պատերազմի բանի շեմին են, իրենք մեզ վախեցնում են, որ հեսա պատերազմ է լինելու, բայց միջդեռ դուք էիք, որ 16-ին եւ այլն եւ այլն, ես խնդրում եմ, պարոն Աշոտյան, դուք առիթ ունեցել եք ձեր էջում կետ առ կետ անդրադառնալու մեկ անգամ եւս, ուղղակի խնդրում եմ մեկ անգամ եւս, ինչ էր ստատուս քվոն, ինչ էր տալիս մեզ, ինչպես կարելի է, չգիտեմ, ինչ որ մի հատ բան մասակա, որ չի հասկանում, ասենք հենց թեկուս Կիպրոսի օրինակը կարելի է 40 տարի, 100 տարի ուղղակի բանակցել եւ զուգահեռ զարգացնել երկիրը, ունենալ անկախ ապահով, այն ինչ որ մենք ունենք, հա, Արցախում եւ ունենք Հայաստանում, խնդրում եմ դետալային, հա, կերպով ասել, թե մենք ինչ ենք ունեցել եւ ինչի է հասցրել այս համապատասխան մեր ժուլիկը։ Ինտելեկտս ցավում է ամեն անգամ, երբ որ ես ստիպված եմ արձագանքել այդ տհաս դավաճանի, ես վերջերս ցավում եմ նաև բարոյականությունս, որովհետև ամոթ է, որ նա դեռևս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնն է զբաղեցնում, այնուհանդերձ ամբողջ բանակցային գործընթացը արձանագրել է հայկական կողմի համար մի շարք կարևոր հանգուցային հաջողություններ, որոնք ի դեպ խտացրել էր Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական հայտարարության մեջ նաև Պոպովը։ Այն առաջինը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը դիտվել է որպես կարգավորման հիմնակարային բազային։ Ինչի գնում էինք մենք, ինչը արդեն ամրագրվում էր։ Երկրորդը, Հայաստանը մշտապես կարողանալով պահպանել իր ազգային կարմիր գծերը,
Միսկի խմբի ամանախագաների կողմից դիտվել է որպես կոնստրուկտիվ կողմ։ Մենք Միսկի խմբի ամանախագաների ֆավորիտն էինք, լուբիմչիկն էինք, ոչ թե որ ամեն ինչին համաձայնում էինք, որտեղ այնքան խելոք էինք խաղում, որ մեր դիրքերը պահելով, այնքան խելոք էինք բանակցում, որ մեր դիրքերը պահելով նաև կարողանում էինք կոնստրուկտիվ հանդես գալ Ադրբեջանի ֆոնի վրա։ Մյուս հաջողությունը նաև որ Ռուսաստանի, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի նախագաները, ղեկավարները 2009-ից մինչև 13 թվական 5 հայտարարություններ պաշտոնական ընդունեցին, որով վերահաստատեցին, որ Արցախի կարգավիճակի հարցը հանգուցային է, այդ կարգավիճակի հարցը պետք է լուծվի ազատ կամարտահայտությամբ, որ ունենալու է պարտադիր իրավական 5 եւ սահմանափակում չի ունենալու։ Մյուս հաջողությունը նաեւ որ ապրիլյան պատերազմից հետո մենք ոչ միայն բանը որոշ թերհասների համար մի քիչ ավելի պարզ բացատրեք, որ Արցախը կողմ Հայաստանը մշտապես կարողացել է պնդել ու հասնել նրան, որ Արցախի ինքնորոշման իրավունքը ամրագրված է եղել որպես հիմնարարսկզբունք, այսինքն ինչ պետքա լիներ, պետքա լիներ երկու բան, կամ այս բանակցությունները անվերջ պետքա տևեին եւ թող տևեին, շատ վատ է, որ Հայաստանի Հանրապետության գլխին իջավ մի արհավիրք, որին թվում էր, որ Արցախը գլխացավանք է, որից ամեն գնով պետք է շուտ ազատվի։ Բանակցությունները կարող էին տևել 20 տարի, 30 տարի, 100 տարի, եթե պետք է պաշտպանել հայրենիքդ, չի կարելի հոգնել, եթե դու իհարկե դավաճան չես և չես եկել խուրդելու քո հայրենիքը, կներեք բառս, մանրադրամի վերածելու, ոնց կարելի հոգնել, պաշտպանել սեփական հայրենիքը, բոլորս տանտեր ենք, ընտանիք ունենք, երեխի, մի օր հոգնելու եք ձեր երեխեքին պաշտպանելուց, մի օր հոգնելու եք ձեր տան համար պայքարելուց, մի օր հոգնելու եք ձեր հողը, ձեր գարաժը, ձեր պատվալը, ձեր պատշգամբը պաշտպանելուց, ես մի անգամ շատ նեղված գրեցի իհարկե, բայց կարծում եմ ճիշտ եմ գրել եւ ուզում եմ կրկնեմ նորից, ցավոք սրտի, մենք հասարակություն ենք, որի բազմաթիվ ներկայացուցիչներ ավելի համառորեն կարող են պայքարել սեփական պատշգամբը կես մետր առաջ տալու համար, սեփական գարաժը, ավտոտնակը օրինականացնելու համար, գիշերը պատը մի 20 սանտիմ առաջ տանելու համար, որ քաղաքապետարանի աշխատանքը, մենք սիրում ենք մեր անձնական տարածքը, այդտեղ մենք ամեն ձև ենք, այդ անձնական տարածքը մտա պարոն Աշոտյան 10,000-ի տարավ մորթի, 15,000-ի տարավ չգիտեմ ինչի, այսինքն կորոսված երազ է, որովհետև բանակցային գործընթացի նոր բովանդակություն, քանի ես ստահակների իշխանությանը բանաձևել հնարավոր չի, հա։ Բացատրեմ ձեզ ինչու։ Սրիկա Նիկոլը ստորագրում է հայտարարություն նոյեմբերի 9-ին, ըստ որի համաձայն է բոլոր այն հողերը տալ Ադրբեջանին, որոնք անգամ Ադրբեջանը չի գրավել եւ ամրագրել, որ գրավածնելն է ադրբեջանցիներինը, չէ՞։ Նա համաձայնել է, որ Շուշին, Ադրութը, բուն լղիմ նախքին տարածքի 2000 քառակուսի կիլոմետրը Ադրբեջանինն է։ Հիմա այս սրիկային նշանակած արգորս նախարար սրիկան ո՞նց կարա բանակցի արտաքին աշխարհում, որ ազատեք մեր հողերը, ազատագրեք մեր հողերը, դա ո՞նց կարա լինի։ Իրան ֆորում ասում են, ընկեր ջան, քո ղեկավարը ստորագրել է մի թուղթ, որի հետ դուք համաձայն եք, դու իրավունք չունես գալ մեզանից պահանջել այդ հողերի ազատումը, դուք եք տվել, կգա նոր վարչապետ, կգա նոր արգորս նախարար, կգա նոր բանակցող, բնականաբար կասի ժողովուրդս մերժեց այն սրիկային, ժողովուրդս չընդունեց ու չի համակերպվում այն հայտարարության քաղաքական հետևանքների հետ, որ Նիկոլը արել է, եւ մենք այո պահանջում ենք դեօկուպացիա, մենք պահանջում ենք մշակութային ժառանգության պահպանություն, մենք պահանջում ենք բազմաթիվ հարցեր, սրանք չեն կարող դա անել, որտեղ իրանք են դա տվել։
Եսը եթե Արցախի մասով Դավիթ Բոնյանի մասին եք ուզում։ Արցախի բանաշխտյան, բայց երկու նախադասությամբ, հա, փաստորեն նախկին իշխանությունները բանակցում էին Կարգավիճակի շուրջ 5+2 տարածք, որը դիմաց դա պիտի տրվեր, ընդ որում կարող էր դա քննարկվել 500 տարի, անվերջ կարող էր քննարկվել, եւ մենք ունենային այն 7 տարածքները եւ Արցախը եւ անվտանգությունը։ Զուգահեռ թիվ 1 ժուլիկը թիվ 1 դավաճանը, այսինքն ինչ է անում, տալիս է 5 տարածքը, տալիս է 2 տարածքը, տալիս է Շուշին, տալիս է Հադրութը, տալիս է ճանապարհը, Քելբաջարը, չէ՞, Լաչինի հարցը։ Այո, ուզում ես պարզ, այո, ուզում ավելի պարզ, որ հաստատ եւ դրա եւ բացի դա տանում է ժողովրդին, հանրությանը տանում է, այսինքն սպան դեկոտորացիա, չգիտեմ ինչ, զուգահեռ նաեւ սա պարզ է հասկանալու։ Պիտակա վերջապես այս օրերի ընթացքում դեմքի շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն եթե պարզ սխեմատիկ փորձենք բացատրել, մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, Ադրբեջան, Արցախը պետք է լինի անկախ պետություն, ինքը կորոշի իր ապագան, միջազգային հանրությունը համաձայն էր, դրա դիմաց պատրաստ ենք ազատել որոշ տարածքներ, 5+2 եւ այլն։ Բայց միչեվ չլուծվել Կարգավիճակի հարցը, մենք չենք պատրաստվում ազատել այդ տարածքները։ Մենք ասում ենք, Ադրբեջան, եթե դու սկսես պատերազմը, մենք երկու բան կանենք։ Առաջինը, մենք Իսկանդերով կխփենք քո գազանավտային ուղիներին եւ պորտալարը քո ֆինանսական կկտրենք, պլյուս արևմուտք տիրություն արա քո միլիարդներին դրած այդ հողի մեջ, որովհետեւ եթե Ադրբեջանի դյամերը չքաշես, մենք կսատկացնենք քո կթաղենք քո բոլոր միլիարդավոր ներդրումները։ Հենց այդտեղ։ Ինչը չարեց Նիկոլ։ Մեկ, երկրորդը ասում ենք, պատերազմ սկսեցիր Ադրբեջան, երկար տևես, եթե հասկացան, որ լուրջ պատերազմ ես անում, մենք անկախությունը կճանաչենք Արցախի, դրանով վերջ կդնենք այդ բանակցային ձևաչափին եւ այլն։ Ասում ենք, աշխարհ, չես ուզում, չէ՞, որ մենք նավթագազային ուղիներին խփենք, չես ուզում։ Աշխարհ, չես ուզում, չէ՞, որ մենք Արցախի անկախությունը հիմա ճանաչենք ու վիժեցնենք, ստոպ տանք այդ բոլոր բանակցությունին։ Չես ուզում։ Դե Ալիևի գյամերը քաշի, ու աշխարհը քաշում էր Ալիևի գյամերը, այս երկու կարևոր հանգամանքների ձեռնելով։ Ու Ալիևը դա խոստովանում էր, որ իր գյամերը, իր ականջները աշխարհը քաշում էր։ Հայաստանը այնքան խելոք էր բանակցում, որ աշխարհի ձեռքերով քաշում էր Ալիևի ականջները։ Նաև երբեմն մեր զինվորների ձեռքերով էր քաշում։ Ապրիլյան պատերազմը վկայ, չեն վերջացել։ Չեն վերջացել։ Փաշինյանի վրա, որ իրենք չեն խփի, այսինքն ադրբեջանցի վստահ էին, որ իրենք չեն խփելու։ Վստահ չլինեին։ Դրա մասին շեղում եք։ Դա։ Դրան այս երկու բանն էինք մենք ասում, ու այդ երկու բանը աշխատում էր, հա։ Գազամուղը կխփենք, անկախությունը կճանաչենք, ու աշխարհը հասկանում էր, որ մենք արթարենք, եւ Ալիևին ստիպում էր։ Ինչու, ինչ եղավ հետո, խայտառակ դավաճանություն էր, որովհետեւ պատերազմի ընթացքում Հայաստանի իշխանությունները տվեցին երաշխիքներ, որ չեն խփելու գազանավթամուղերը։ Ոչ միայն չեն խփելու, այլ նաև արեցին, սա նոնսենս է։ Դեմ պատերազմի ընթացքում Ադրբեջանին հաջողվեց կառուցել նոր գազանավտամուղ, գազամուղ դեպի Եվրոպա։ Դեմ այնտեղ պատերազմ էր գնում, բայց ադրբեջանական ու եվրոպական արևմտյան փողերով Իտալիա, Ալբանիա, Հունաստան հատվածում նոր գազամուղ էր կառուցվում, որ ադրբեջանցի գազ վաճառեն։ Սա խայտառակություն է, հա, սա այնպես բան չի կարա լինի։ Եթե նորից ամփոփելու լինենք, այսօրվա բանակցային բովանդակությունը պետք է բանաձևի նոր իշխանությունների կողմից։ Շատ լավ, տեսեք, Տոնոյանը ունակ չի դառնում։ Հարցազրույցը